Փորձառություն, գիտելիքներ, հմտություններ և հետաքրքիր ժամանակ անցկացնելու հնարավորություն։ Ֆիլիպ Ջեսափի անվան միջազգային իրավունքի դատախաղ մրցույթը լավագույն տարբերակն է երիտասարդ իրավաբանների կայանալու ճանապարհին։ Ասում են արդեն հմուտ իրավաբանները, ովքեր նույնպես տարիներ առաջ մասնակցել են այս մրցափուլին։ Մուտք դեպի նոր համայնք, այսինքն յուրաքանչյուր համալսարանում ուսանողները հիմնականում շփվում են ուսանողական մարմինների հետ տվյալ համալսարանի։ Իսկ այս պարագայում կարծեք այդ սահմանները վերանում են։ Ինքը շատ մասնագիտացված, շատ կենթանի, շատ ակտիվ այդ տարիներին, ամեն տարի այդ ուզող հարցերին վերաբերվող թեմաներին է վերաբերվում և շատ հնարավորություն է տալիս ուսանողներին իրենց դրսևորել, ցույց է հնարավորություն է տալիս լայնացնել հետաքրքրությունը միջազգային իրավունքի նկատմամբ և ընդհանրապես հետաքրքիր դարձնել միջազգային իրավունքը։ Արդեն կարծեմ երկրորդ տարին է, եթե չեմ սխալվում, անգլիան լեզվով է անցնում մրցափուլը ազգային, որը անշուշտ դրական տեղաշարժ է, առաջընթաց եմ գնահատում որպես, և եթե դատեմ այն բանից, որ ժամանակին ես ինքս մասնակցել եմ մրցափուլին, ապա անշուշտ ներկա մասնակիցները, այսօրվա մասնակիցները շատ ավելի պատրաստված էին, քան ես այն ժամանակ։ Հսկայական ծավալի գիտելիք, նույնքան ունակություններ և փորձ, սա դեռ բոլոր ձեռքբերումները չէ, որ մեզ հետ զրույցում շեշտում էին դատախաղի մասնակիցները։ Վախի հաղթահարում արդենք ադեկվատ, որ չկարողանաս քեզ պահես, հսկայական ինչ-որ սենց մեծ համկյանքի, ինչ-որ պրակտիկալ պրակտիկ հմտություններ, ինչ-որ գիտելիքների առումով հսկայական պաշարտվեց։ Իրավաբանի համար կարծում եմ շատ կարևոր բան է նմանօրինակ մրցույթների մասնակցելը, որովհետև այնինչ մենք ստանում ենք համասանում, դրանք թեորետիկ գիտելիքներ են, իսկ պրակտիկան ձեռք ենք բերում հենց նմանօրինակ միջոցառումների մասնակցելիս։ Մրցույթը միայն սովորական դատախաղ չէ, այն միտված է նաև միջազգային հանրային իրավունքի զարգացմանը մեր երկրում։ Մրցափուլի կազմակերպիչ ընկերության ղեկավար Կարեն Զադոյանի խոսքերով այս ուղղությամբ դեռ շատ անելիքներ կան։ 2-3-4 բուհով Հայաստանում հնարավոր չէ զարգացնել միջազգային իրավունքը, մասնավորապես միջազգային հանրային իրավունքը։ Բնականաբար մեծ աշխատանքներ մենք ունենք անելու, այս տարվանից պլանավորում ենք իրականացնել կրթության ոլորտի, հանրապետության կրթության ոլորտի պատասխանատուների հետ, բուհերի ղեկավարության հետ, բուհերում ուժեղացնել միջազգային իրավունքի, ընդհանրապես այս մրցույթով զբաղվող պատասխանատուների կարողությունները։ Մենք գտնում ենք, որ դրա համար մեծ ներուժ պետք են հենց դնեն մրցույթի մասնակիցները։ Այս տարի Ֆիլիպ Ջեսափի անվան դատախաղ մրցույթի ազգային մրցափուլը հաղթեց Հայաստանի ամերիկյան համալսարանի թիմը։ Տպավորությունները այնքան շատ են, որ ինձ չեն կարողանում խոսքեր գտնել, որովհետև առաջին անգամ մենք կարողացանք ամերիկյանի անունը բարձր պահել, հաղթել, իրականում ունեինք շատ ուժեղ մրցակիցներ, սակայն ինչպես ասում են, հաղթում է ուժեղագույնը։ Ես հատկապես ուզում եմ շնորհակալություն հայտնել Ադելեիդա Բաղդասարյանին, մեր ամերիկյան համալսարանի, մեր ամբիոնի վարիչին, որը իրոք հավատում էր մեր ուժերին։ Ես հատուկ շնորհակալություն եմ ուզում հայտնել մեր մարզիչներին, Խզմարյան Արային ու Կիրակոսյան Եղիշեին։ Իսկ միջազգային մրցափուլում այս տարի բացի ամերիկյան համալսարանից մասնակցել է նաև Հայաստանում ֆրանսիական համալսարանի թիմը։ Կազմակերպիչների խոսքերով մրցույթի պատմության մեջ 2016 թվականը բավականին բեկումնային տարի է հաղթանակների առումով։ Առաջատարը հենց ամերիկյան համալսարանն է։ Մրցույթի պատմության մեջ առաջին անգամ խոսքս Հայաստանի մասին է։ Մեր թիմը վերադարձել լավագույն արդյունքով, զբաղեցնելով 37-րդ տեղը 116 երկրների շարքում, ունենալով 3 հաղթանակ, 1 պարտություն։ Մենք բավականին լուրջ աշխատանք ենք տարել նաև այնտեղ միջազգային հանրության հետ, և դատավորների հետ, և ադմինիստրատորների հետ, առավել ևս նրանց, ովքեր ներկայացրել են ոչ անգլիախոս երկրներ, որ հասկանանք ինչպես անել, որ հասնել հաջողության նաև միջազգային մրցափուլում։ Ես կարող եմ մեկ օրինակ բերել, օրինակ մեր քննարկումների արդյունքում պարզվեց, որ թիմերից մեկը մինչև միջազգային մրցափուլ գալը շուրջ 90 անգամ հանդիպել է։
Այսինքն 90 անգամ այդ թիմին դատավորները դատել են, հարցեր են տվել, քննարկել են։ Նշենք նաև, որ Հայաստանյան մրցափուլի եզրափակիչ փուլում պարտված Հայաստանում ֆրանսիական համալսարանը ներկայացնող թիմը համալսարանի իրավաբանական ֆակուլտետի դեկան Նորա Սարգսյանի խնդրանքով միջազգային մրցափուլի կազմակերպիչ իրավաբան ուսանողների միջազգային ասոցիացիայի գործադիր տնօրենի հատուկ թույլտվությամբ նույնպես մասնակցեց միջազգային փուլին, կրելով 4 պարտություն և զբաղեցնելով 106-րդ տեղը։ Այս տարի արդեն 16-րդ անգամ է կազմակերպվում մրցափուլը, այն իրականացվում է իրավաբանների հայկական ասոցիացիա հասարակական կազմակերպության կողմից, Հայաստանի իրավաբանների հիմնադրամի և Legal Alliance իրավաբանական ընկերության հետ համատեղ։